Crystal Line, Hum of Jur, Pat McConaughey Purits. Ես ուզում եմ հիշեցնել, որ այս շենքում գտնվում է մի մարդ, ով համարվում է Հայաստանում ընտրակեղծ արարության հիմնադիր հայրը։ Ու նման մարդու պաշտոն տալով, հաստորեն այս դեմագոգիկ իշխանությունները խրախուսում են ընտրակեղծ արարությունը։ Այս շենքում գտնվում է մի մարդ, ում իր ընդդիմադիր աշխատելու տարիներին Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր իշխանությունների կամակատարը լինելու մեջ, իսկ նա Նիկոլ Փաշինյանին անվանում էր անգրագետ։ Այս շենքում նստում է մի մարդ, ով ոչ թե նախկին է, այլ նախկինագույն է, նախկինագույն։ Եվ նախկինների դեմ, իբրև թե պայքարող այս իշխանությունները, այդ նախկինի, նախկինագույնի ձեռքերով իրականացնում են ընդդիմադիրների կեղտոտ հետապնդումները և պատվերները։ Այս զանգովի արդարադատության գործիքներից են նաև, օրինակ, ԴՀՉ-ի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, կամ Թմբուկչի դատավորները։ Իմիջայլոց Բաղրամյան 26-ում է մի հատ մարդ է նստում, դաշնակահար սպիտակ մազերով մի հատ անհայտ մարդ, ում գործառույթը պետության հաշվի շրջագայություններ կատարելն է և արտասահմանի ժամանող հյուրերի համար դաշնամուր նվագելը։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս դաշնակահարը Թմբուկչին, ԴՀՉ-ին մի հատ համույթ ստեղծեն և Հայաստանում տեղի ունեցող ապօրինությունների առաջ աչք փակող ԵՄՆ դեսպան Անդրեա Վիկտորինի ու ԱՄՆ դեսպանի Վին Թրեյսի համար մի հատ համերգ տան ու նրանց մի լավ ուրախացնեն։ Չէ՞ որ այդ տիկնայք իրենց հոգին փառավորվում է, երբ որ իրենք տեսնում են, թե ինչպես է ժողովրդավարության բաստիոն Հայաստանում ոչնչացվում և ոտնատակ դրվում ժողովրդավարությունը։ Իդեպ ազգային ժողովում այնտեղ դերձանիկներ կան, որ դայլայլում են ապօրինի գույքի բռնականձման մասին։ Ես այդ դերձանիկներին հորդորում եմ, որպեսզի նրանք մի հատ ուսումնասիրեն և պարզեն, թե ամբողջ կյանքում պետական պաշտոն զբաղեցնող Գագիկ Ջանգիրյանին, որտեղից իր շքեղ առանձնատունը, Երևանի հայտնի թաղամասերից մեկում, որտեղից նրան իր շքեղ առանձնատունը և ունեցվածքը։ Բա պարզեք, բա ինչի չեք պարզում, եթե այդքան վտահոգ եք ապօրինի գույքով։ Թե եթե նա Նիկոլ Փաշինյանի կրնկի տակ է, ուրեմն նրան ամեն ինչ կարելի է։ Այդպես չի լինում, այդպես տարբերակված չի լինում։ Հետևաբար մենք պետք է ազատենք ոչ միայն Նիկոլ Փաշինյանից, այլ նաև նրա կրնկի տակ գտնվող հանցավոր կամակատարներից։ Մի բան էլ հիշեցնեմ, ես ազգային ժողովում Գագիկ Ջանգիրյանին այդ հարցը հնչեցրեցի, ասեցի քեզ որտեղից այդ առանձնատունը, ինքը այնտեղ ինչ-որ սկսեց երկար բարակ հեքիաթներ հորինել, այդպես էլ չկարողանալով նորմալ հիմնավորել և բացատրել, բայց նախկինում ինքը այդ առանձնատունը գոմ էր անում։ Այն գոմը, որտեղ տեղակայված է Իրաքի դեսպանատունը։ Ինձ հետաքրքիր է, Իրաքում տեղյակ է, որ իրեն գոմ են բարձակարել և ամեն ամիս աստափաշխական բարձ են տալիս։ Ինձ շատ հետաքրքիր է դա։ Գոմի անասունն էլ ինքնա։ Եվ մի բան էլ հիշեցնեմ, այստեղ նաև բազմաթիվ մայրեր, կանայք, քուրեր կան, որոնց հետ մենք հերթ իրականացրեցինք դեպի այդ վարչապետի աթոռը զբաղեցնողի առանձնատուն, այնտեղ կանգնեցինք բավականին երկար ժամանակ, և ես ինքս որդորեցի, կոչ արեցի, ասեցի Նիկոլ, այսօր եկել ենք առանց տղամարդկանց, և եթե դու Աննայի փեշի տակ բախտված չես, եթե դու վախկոտ չես, ուրեմն դուրս արի, բայց այդ վախկոտը դուրս չեկավ։ Հետո այդ անգամ ինչ են կարողանում անվանել, այդ Աննա Հակոբյան կոչեցյալը զուգահեռաբար նկար է հրապարակում, որ ինքը տանը նստած այսպես բազմոցի թիկնածի թր ես հազար ներողություն, բայց թքած ունեմ, որ հարազատների ծնողները, քույրերը և մայրերը եկել են իմ դրան մոտ, ես թքած ունեմ ու դուրս չեմ գալիս,
իվ ախոտանություն է չեմ թողնում, որ ինքը բազմոցի տակից վեր կանա ու գազեզնով։ Հիմա նույնը ասում եմ Գագի Ջանկյանին, եթե դու վախկոտ չես, ուրեմն դուրս արի, դուրս արի, նայի ես մարդկանց աչքերի մեջ, նայի ու դուր պատասխանները, եթե Նիկոլ Փաշինյանի նման վախկոտ չես, թե վախկոտ չես, դուրս արի, թե վախկոտ չես, դուրս արի, թե վախկոտ չես, դուրս արի, թե վախկոտ չես,